Մեր Ղարաբաղի չտեքինանք, մեր հողնա։ Արցախցի կանայք իրենց տունը լքել չեն պատրաստվում։ Սա է իրենց տունը, այստեղ էլ կմնան մինչև պատերազմն ավարտվի։ Առաջին պայթյուններից հետո հարևաններով կազմակերպված իջել են ապաստարան։ Հիմա էլ են մեկ հարկի տակ ապրում բոլորը միասին։ Я никуда не поеду. Вы здесь мы куда? У неё сыновья, мне говорит, уезжайте. Я говорю, никогда. Никогда. Երեխաներին ավելի ապահով վայր են ուղարկել, իսկ իրենք տնից մի քայլ անգամ հեռանալ չեն պատրաստվում։ Ամեն վարկյան սպասում են հաղթանակին, շամպայնը պատրաստ պահել են։ Պայմանավոր վարանք, որ խոջի պիրեստը շամպանսկի վեցանի։ Սպասում ենք, այնա կանյակը տիրեց, դը շամպանսկին տիրեց, լող տիրեց, տրկցնանըք հաղթանակին։ Խոզերոնիմ, 22 խոզերոնիմ, մուրտտլանը կեպան։ Հասմիկը մորը խոստում է տվել, ոչ մի դեպքում եղբայրներին մենակ չի թողնելու։ Սպասելու է այնքան, ինչև եղբայրները հաղթանակով վերադառնան տուն ու միասին տոնեն։ Հիմա մաս վեր մահացալա, ձերքը մնացալա ստի հափռիս մեջին, 4 ամեսը, ասալա Հասմիկ ջան, բալիկ ջան, իմ տղոցս թողի սուջ, ասա մամա պայսելը մեմ ին երեխա, ասալա Հասմիկ դու աղջիկս, լսում ոք իմ բարերը, դրադյա ես մեջ մի տեղ քինամչում։ Սանում լայս կոյկումը պարկած, մնանըք ստեղ շտեղ պետք է քինան։ Հիմա սուրջ խմելու համար էլ ստիպված չեն իրար տուն գնալ։ Հարևաններն իրենց պահածոները բերել են ապաստարան ու միասին այստեղ են հաց ուտում։ Թեյի, սուրճի, քաղցրավենիքի պակաս էլ չկա։ Հարևաններով իրար կողք կողքի կապրեն այնքան, մինչև պատերազմն ավարտվի։ Մեր զինվորներին ինչ կասիք։ Ուրշ, հավատ և վերադարձ իրանց մամաներին, իրանց ընտանիքին և պաբեդա հաղթանակին իրանց։ Ավետիս Հարությունյան, ժամը լրատվական։